Բայց նա չփոխեց իր խոսքը, ասիկա կնշանակե, որ հաղորդությունը բարձ արարողություն չէ, այլ աստվածային իրականություն։ Երկրորդ հաղորդությունը Սուրբ Հոգիով իրական ըմբռնելիք։ Պողոս առաքյալը գսե, ով անարժան կերպով կճաշակե Տիրոջ հացը եւ գմբե անոր բաժակը, դատապարտություն կուտա ինքզինքին։ Առաջին Կորինթացիս 11։ Այս խստությունը ցույց կուտա, թե Սուրբ հաղորդությունը սովորական հաց չէ։ Անիկա Քրիստոսի Սուրբ մարմինն ու արյունն է, որ կդրվի ցեզի եւ շատերուն իքավություն եւ իտողություն մեղած։ Այս սրբությունը միայն խոր հավատքով եւ ապաշխարության մաքրությամբ պետք է մոտեցվի։ Երրորդ հաղորդությունը կենտանի միություն է Քրիստոսի հետ։ Երբ կհաղորդվինք, մենք չենք կատարեր պատմական հիշատակումը, այլ կմիանանք կենտանի Քրիստոսին, ան ինքը գսե, ով որ իմ մարմինս կուտե եւ իմ արյունս կմբե, անիկա կմնա իմ մեջս եւ ես անոր մեջ։ Հովհաննես 6:56։